Վաշինգտոնից Անկարա վերադառնալիս Էրդողանը լրագրողներին ասել է, որ Դոնալդ Թրամփը գործադրում է բոլոր ջանքերը, որ լուծում տա ներկայացուցիչների պալատի կողմից հայ ցեղասպանության ճանաչման հարցին։ Էրդողանի խոսքով Թրամփի դեմ տրամադրված շրջանակները անում են ամեն ինչ, որ փչացնեն երկու երկրների հարաբերությունները։ Հայ ցեղասպանության ճանաչման վերաբերյալ Բանազևի ընդունումը ըստ Էրդողանի դրավկայությունն է։ Հիշեցնենք, որ Թրամփը Էրդողան հանդիպումից հետո հանրապետական սենատոր Լինդսի Գրեհեմը արգելափակել էր հայոց ցեղասպանության ճանաչման մասին Բանաձևի ընդունումը սենատի կողմից։ Բեյրութում այսօր հուղարկավորել են 2 օր առաջ փողոցում սպանված ակտիվիստին։ Լիբանանում պահպանվում է ներքաղաքական լարվածությունը։ Ցուցարարները շարունակում են պահանջել, որ ձևավորվի անկախ գործիչների կառավարություն։ Թեմային հետևել է Սակո Արյանը, Սակո, հիմա ինչ իրավիճակ է եւ ինչ տեղեկություններ ունես։ Քրիստինե, նախ պետք է նշել, որ Լիբանանի արդի պատմության մեջ չէ եղած դեպքը, որ այս կան երկար գրեթե 1 ամիս էիվեր Բեյրութի եւ գլխավոր քաղաքներում մեջ ցույցերը չեն տատրիր։ Տնտեսական պահանջներով փողոցի չաջ ժողովուրդը այսօր ունի նաեւ քաղաքական պահանջներ, որոնց մեկ գլխավորը նոր անկախ կառավարություն կազմելու պահանջն է, այսինքն առանց այն վերնախավին, որ գրեթե 10 տարի է վեր երկիրը գեգավար է։ Անշուշտ քաղաքական առումով շատ կարևոր է, կարևոր էր Վարչավետ Սաադ Հարիրի հրաժարականը, որովհետև մնալ զիջում մներ, որովհետև ժողովուրդը դուրս գա այդ փորփոքումեն հանդարտի եւ նստի դիալոգի սեղան։ Ուշագրավ է նաեւ, որ ցուցարարները մինչեւ հիմա հստակ առաջնորդ մչունին, սակայն գշարժին շատ դրամատիկ կերպով, հաջախ փողոցներ փակելով, հաջախ անիվներ վարելով, հաջախ Բեյրութի գետրոնական գարույցներուն շուրջ նստածույցեր անելով, մեկ խոսքով ցույցերը ըստ երևույթին դեռ երկար ժամանակով պիտի շարունակվի։ Նսեմ նաև, որ Քրիստինե, քաղաքական անել վիճակի մեջ է Լիբանանը, որտեղ մենք գիտենք 3 համայնքներով քրիստոնյա, մարոնի, իսլամ, շիիթ եւ սուննի համայնքներով ղեկավարվող այս երկիրը այսօր ունի դակնապ, որտեղ Վարչապետ Սաադ Հարիրին ինչեւ այս պահը գմերժե վերադառնալ քաղաքական տադերապեմ եւ իր ալբահանչը գարձես նույնն է ժողովրդի պահանջն է ստեղծել անկախ գործիչներու կառավարչումը։ Այս բոլոր անշուշտ կարևոր են մեզի համար, Լիբանանը բարեկամ երկիր է Հայաստանին, սակայն կարևոր է նաև Լիբանանը հայ քաղուտը, որովհետև կետրոնական քաղուտ մնե։ Այդ բոլորի մասին ես կարողացա խոսել Բեյրութի հայ կաթողիկի առաջնորդ Գևորգ Քերաբայձարին հետ, մի դի առաջարկեի լսել հատվածը մեր զրույցը։ Բադգերա, եւ ոչ ոք գիտե վեր ուր պիտի հաստինք եւ ինչ գիտե նա մեզի։ Պատիժ որ ես կնախադեսեմ, բամար գտեստեմ, տշպախտապար Թուրսի ցերկերը մդադեն մեր երկրի մեջ, որով դեպ մեկ անգամեր գտեստենք օրենագի համար մարդիկ, որ ավասիկ այսօր Բեյրութի գետրոնի մեջ խանոց ըրադեն եւ ճաշ կպայզնեն ցուցարարներուն, ասիկա ով կվճարեն։ Ուրեմն Թրամի բետ կունին աս մարդիկը եւ գարձեք թե մարդիկ գամ, որ Թրամ կպայզնեն։ Ես կգարձեմ անշուշտ Թրամ նախակա հայդարարա ձեր, որ մենք իրանի եւ իրանի պարեգամներու մենք պիտի հանքիս պիտի չստրկենք։ Եվ մենք արդեն զոհ մի երտանք Իրանի գամալ Հզբալլայի մեկը չի գիտե, և սակայն մենք ինչ որ մեր աչքին արջև բերեցնենք, գարձեք թե պատերազմի երտանք, գարձեք թե գարկու վրաբի դելամ էր երգիրը, ես պիտակը աբրազ եմ Լիբանանի պատերազմը, և ինչպես որ 73-ին յորեքենի, որ պատերազմը նոր սկսած էր, այդ նշանները մենք գտեսնենք, որտեղ 73-ին այպես ցույցերով սկսած պատերազմը։ Սակո, մենք լսում ենք, որ քո զրուցակիցը պայթյունավտանգ իրավիճակի մասին է խոսում, ինչի կարող է այս ամենը հանգեցնել։ Քրիստինե, այն օրեն, որ Լիբանանի քաղաքացիական պատերազմը դադրեցավ, այսինքն 1990-ին, երկիրը պետք է երթար կարևոր ռեֆորմներու, նաև քաղաքական իշխանագարքի, համայնքային դրության վերադասության եւ դարբեր առումներով բարեփոխումներ պետք է լայն, որոնք չեղան։ Այսինքն
մեղքը միայն ժողովրդինը չէ, մեղքը նաև քաղաքական վերնախավին է, որոնք նաև մեծ հանցանք ունին այս վիճակին հանգեցնելու։ Անշուշտ գա այն վարգածը, որ օդարուժեր ինչպես միշտ կփորձեն շահարգել այս վիճակը։ Այսօր ուշագրավ հայտարարություն կատարեց Իրանի Իսլամական Հանրապետության նախագահան, բաց տեքստով ասավ, որ ամերիկացիք Լիբանանը կդանին քաղաքացիական պատերազմի հունով, նույնը կկատարվի նաև Իրաքի մեջ։ Այս բոլորը կան, սակայն ժողովուրդի իրավիճակը իսկապես ծանր է, և անոնք վճռական են գուզեն փոփոխություններ, բարեփոխումներ, և ադոր համար է, որ պիտի շարունակեն ցույցերը։ Դե ինչ կրնա պատահիլ, դժվար է ասել, որ Լիբանանը նոր քաղաքացիական պատերազմի մը կրնա երթալ, սակայն այսօրվա տնտեսական վիճակը արդեն իսկ պատերազմ է քաղաքացիներուն համար, և կրնան փոքր դիպի ընդառումներ, գրիվներ, փողոցային, ասենք, գրագոցներ տեղի ունենալ, և այդ մեկը անշուշտ կրնա ավելի զարգանալ և պարտացնել իրավիճակը։ Մեկ բան հստակ է, Քրիստինե, որ այս քաղաքական դակնաբը դագավին լուծվելու ժամանակամիջոց են, հերույ է, և այդ մեկը անշուշտ մտահոգիչ է։ Շնորհակալություն, Սաքո։